այս տարիների ընթացքում մոտ 50 տնակներից ազատել է Գյումրի քաղաքը եւ այդ բնակիչներին տեղավորել է ընդհանուր քանակով 320 մարդ։ Եվ նաեւ այդ ընթացքում ուշադրություն է դարձրել, թե մարդիկ ինչպիսի ապրելակերպ ունեն, ասենք, երբ որ իրենք տնակից տեղափոխում են բնակարան, նույնիսկ փորձել է աշխատանքի տեղավորել, օգնել կոմունալ, ուրեմն կոմունալի հետ կապված նաև վարձավճարներով։ Ես ուղղակի ողջունում եմ եւ իմ շնորհակալություն եմ հայտնում ոչ միայն իմ, այլ ամբողջ գյումրեցիների կողմից ձեր կատարած աշխատանքների համար։ Մենք երբ որ տնակից օրինակ մարդուն տեղափոխում ենք բնակարան, ամեն ինչով, ամեն ինչը մտածում ենք, ահույք եւ այլն, որ հանկարծ որ կարողանան նոր կյանք սկսեն, ես համոզված եմ, որ նյութականը չի փոխում մարդկանց, այսինքն դու ինչքան էլ մարդուն փոխտաս նյութական բաներ, դա իրան չի փոխում, մարդուն փոխում է սերը, այսինքն երբ որ մենք գալիս ենք մարդուն, ասում ենք, գիտես, մենք ուզում ենք, որ դուք լավ լինեք, մեզ ոչ մի բան պետք չի ձեզանից, մենք ուզում ենք, որ դուք երջանիկ լինեք։